Նախորդ հարց ու պատասխաններից մեկի ժամանակ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ չգիտի մի գյուղ, որտեղ այնպիսի պոզիտիվ փոփոխություններ չեն իրականացրել, որ շատ մեծ փոփոխություն է ստեղծվել տվյալ համայնքում։ Առնվազն մի գյուղ ձեզ նշեմ, որտեղ աննախադեպ իրողություն է ստեղծվել ձեր իշխանության օրոք, որտեղ ադրբեջանցիներն օկուպացրել են գերեզմանոցներ, որտեղ ադրբեջանցիները նստած են ջրի աղբյուրների վրա, եւ այդ գյուղը կապանում է, ներքին հանդում է, վստահ եմ, որ գիտեք։ Բայց իմ հարցը այլ բանի մասին է։ Վերջին ամիսների քաղաքական հիմնական մեյնսթրիմը եկեղեցու դեմ իրականացվող արշավն է, որը դուք ճակերտների մեջ անվանենք, ինչ եք անվանում, նորոգում, թե մաքրում։ Այդ ծրագրի շրջանակներում վերջերս հանդիպել եք եպիսկոպոսների, թե ինչ պարագայում կամ ինչ կոմպրոմատների կամ ինչ բանակցությունների բերումով են այդ եպիսկոպոսները հայտնվել ձեր կառավարության համապատասխան սենյակներում, միայն դուք գիտեք եւ հավանաբար այդ մարդիկ։ Բայց այդ եպիսկոպոսների մեջ կային մարդիկ կամ կար մարդ, ում դիմաց դուք նստած էիք, որի մասին ես կարծիք չեմ հայտնում, բայց ուզում եմ դուք լսեք մի մարդու կարծիք, որին ճանաչում եք։ Որ հայ առաքելական եկեղեցու հայտարարությունը ասել է այդտեղ, որ հայ առաքելական եկեղեցու արարածան թեմի առաջնորդը, հայրապետական փոխանորդը ձայնագրություն է հրապարակվում, որը ծայրի ծայր դեմ է քրիստոնեական արժեքներին եւ հայ առաքելական եկեղեցու էությանը։ Չհասկացա, հոգեվորականը Բենթլի ունենա, ոչ մեկին հաշվետվություն չտա, խելագարի։ Հասկանում եք, իմ կարծիքը չի, դուք ասում եք այդ մարդը դեմ է քրիստոնեական արժեքներին, հայ առաքելական եկեղեցուությանը, հոգևորականը Բենթլի ունենա ու ոչ մեկին հաշվետվություն չտա, խելագար եք, ես անկեղծ ասած չգիտեմ ում եք խելագար համարում, բայց այդ մարդու հետ դուք բանակցում եք եկեղեցու նորոգման շուրջ։ Եթե կարճ ձևակերպեմ, արդյոք եկեղեցին դուք պատրաստվում եք նորոգել մարդկանցով, ում դուք կարծում եք հոգևոր արժեքներից հեռու են, եկեղեցու էությունից հեռու են, լավ ավելի կարճ։ Ներս, ինչ էր, նավասարդ կճոյաններով եք պատրաստվում եկեղեցի նորոգել։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Իրեն պարոն վարչապետ, Տիկին Գրիգորյանը ասեց ներքին հանդ, ես վերջերս ներքին հանդում էի, մարդիկ փողոց դուրս էին եկել փողոց, կարճ մնացի եւ խնդրում էին ձեզ փոխանցել, որ շնորհակալ են ամեն ինչի համար, ինչ արել եք, ինչ ես կառավարությունը։ Տանիքները նորոգվել են, ջրի հարցը լուծվել է, ու դրա տեսանյութը կա, կարող եմ ուղարկել Տիկին Գրիգորյանը նայի, հետո հաջորդ հարցի ժամանակ դել կմեջ։ Այդքան որ մտածում եք ներքին հանդի մասին, բա ինչի տանիք չկար, ինչի խմելու ջուր չկար ներքին հանդում։ Ես գնացել եմ Ճակատեն գյուղ, դուք ստեղծույց եք անում բանի համար, Գիրանցում տեղի ունեցող իրադարձությունների համար, ես կարծեմ մայիսներ թե հունիսներ, կամ չգիտեմ, վերջ այդ շրջանում, գնացել եմ Ճակատեն, Շիկահող, մարդիկ ասում են մեր մոտ երբ է այդ նույնը տեղի ունենալու, այն ինչ որ Գիրանցում տեղի ունենալու, երբ է տեղի ունենալու, սա ցույց է տալիս, որ դուք ընդհանրապես որևէ կապ չունեք հանրության հետ, նրան հուզող, մարդկանց հուզող խնդիրների հետ որևէ կապ չունեք։ Էս է ճշմարտություն։ Ինչ վերաբերում է ձեր նշածին, հենց նորոգման օրակարգը դրա մասին է։ Բայց հիմա էլ եմ ասում, բա մարդը Բենթլի ունենա, Մերսեդես Բենս ունենա, միլիոններ ունենա, անշարժ գույքեր ունենա, հազար ներողություն սիրուհիներ ունենա ու հանրությանը հաշվետվություն չտա, խելագար եք, չի կարող լինի տենց բան, չի լինելու։ Եկեղեցու դեմ պայքար մղում են Կտրիչ Ներսիսյանը, Սամվել Խաչատրյանը եւ իրանց նման այլ ապա հոգեվոր մարդիկ, ովքեր ըստ էության կալանքի տակ են պահում մայրաթոռը։ Մենք Հայաստանի կառավարությունը եւ քաղաքական մեծամասնությունը եկեղեցու դեմ չի կարող արշավ անել, որովհետեւ եկեղեցին իր հավատավոր հոտով է եկեղեցի։ Մենք Հայաստանի այս առաքելական սուրբ եկեղեցու հետևորդ ենք, մենք չենք կարող ինքներս մեր դեմ պայքարել։ Այդ Կտրիչ Ներսյանն է, որ Հայաստանի այս առաքելական եկեղեցու հետևորդ չի։ Բայց քրիստոնեության
կարևոր առանձնահատկությունը ինքնահայեցումն է։ Բայց ասում եմ, հա, բրիֆինգում էլ ասացի։ Ես գնում եմ խորանի առաջ ծնկի եմ գալիս եւ մեղքերիս համար թողություն եմ խնդրում։ Այդ ձեր նույն նշած եպիսկոպոսները հայտարարություն էին տարածել, որտեղ ասում են մեր մեղքն էլ ենք ընդունում, բանի ընդունված իրավիճակի վերաբերյալ։ Ես էլ իմ մեղքն եմ ընդունում, բոլորս մեր մեղքն ենք։ Դա է քրիստոնեությունը։ Եվ ոչ թե հոխորտալը, եւ ոչ թե կեղծիքներ անելը, եւ ոչ թե բաների վրա քրեական ենթամշակույթի վրա հիմնվելով փորձել ինչ որ բան անելը։ Ինչ վերաբերում է կոմպրոմատին, ամենամեծ կոմպրոմատը Կտրիչ Ներսյանի ու աղբորը վրա է։ Ինչ կոմպրոմատի մասին է խոսքը։ Ինչ կոմպրոմատի մասին է խոսքը։ Որ կոմպրոմատով Կտրիչ Ներսյանի եղբայրը ասում եմ ԿԳԲ-ի գործակալ է։ Դրանից ավելի մեծ բան կոմպրոմատ ուզում եք։ Ինչ ավելի մեծ կոմպրոմատ կարա լինի որևէ հոգևորականի նկատմամբ։ Կտրիչ Ներսյանը միջև այսօր ինչ կոմպրոմատ։ Միջև այսօր չի ասել վերջին աղջիկ ունի թե չունի։ Եթե ունի, այդ համատեղելի է իր կարգավիճակի հետ, թե համատեղելի չի։ Հայաստանյան առաքելական եկեղեցու դեմ դուք եք պայքար մղում։ Բա այդ եպիսկոպոսները հայաստանյան առաքելական եկեղեցի չեն։ Բա այդ ինչ ձև եք խոսում, այդ ինչ ոճաբանությամբ եք խոսում, այդ ինչ բառապաշարով եք խոսում։ Դալիճում լրություն։ Շնորհակալություն։ Տիկին Գրիգորյան, խնդրեմ։ Ճիշտ է ասում։ Ներքին հանդիմասով այն որ տանիքները վատ վիճակում էին, լավ վիճակում չէին, շատ վատ է, բայց կատաստրոֆա է, որ մարդիկ չեն կարողանում գնալ իրենց հարազատների գերեզմաներին։ Ու միայն թե չասեք, թե մարդկանց դա չի հուզում։ Իհարկե հուզում է, ու ես գիտեմ, որ ձեզ հետ էլ Ալեն Սիմոնյանի հետ հանդիպումների ժամանակ այդ հարցը բարձրաձայնվել է։ Հիմա հաջորդ հարցի մասով։ Ասում եք Նավասարդ Քոչարյանը եկել էր հաշվետվություն։ Ձեզ հաշվետվություն ներկայացրել է, թե իրան որտեղից է Բենթլի եղել։ Թե իր մասին ինչ պատմություններ են ներկայացրել, ձեզ հաշվետվություն ներկայացրել է, կամ Միրզախանյանը հաշվետվություն ներկայացրել է վիրահայոց թեմում իր իրականացրած գործունեության մասին։ Ես որևէ մեկին ոչ պիտակավորում եմ, ոչ որևէ բան ասում եմ։ Ես կոնկրետ Նավասարդ Քոչարյանի մասին կարծիք չեմ հնչեցրել եմ ձեր իսկ հրապարակած կարծիքը նրա մասին որոշ ժամանակ առաջ։ Ուղղակի խնդիրն այն է, որ այն եպիսկոպոսները, որոնց մասին լիքը նյութեր կան, բայց ենթարկվում են ձեզ, հնազանդվում են ձեզ, ընդհանրապես խնդիր չունեք այդ մարդկանց հետ։ Իսկ այն մարդիկ, ովքեր չեն ենթարկվում ձեզ, այդտեղ է խնդիրը։ Ես մի առաջարկ ունեմ, ուզում եմ դուք հանրությանը պարզ ասեք, որ ձեր խնդիրը ոչ թե եկեղեցին մաքրելն ու նորոգելն է, ձեր խնդիրը ունենալ ձեզ ենթակա եկեղեցի եւ ձեզ ենթակա կաթողիկոս եւ դրա համար ոչ միայն Նավասարդ Քոչարյանների, նույնիսկ սատանայի հետ գործարքի կգնաք դա իրականացնելու համար, որովհետեւ ձեզ պետքա նոր մոդելի եկեղեցի, նոր կանոնադրությամբ, պետքա որ սահմանադրության մեջ այլևս ինքը գերակա դիրք չունենա, առանձնահատուկ կարգավիճակ չունենա։ Ձեզ պետքա որպեսզի ամենայն հայոց կաթողիկոսը Արցախի մասին չխոսի, գերիների մասին չխոսի, ընդհանրապես իրական Հայաստանի կրողը լինի ամբողջությամբ։ Դա եկեք այսպես ազնիվ խոստովանեք, որ մարդիկ էլ հասկանան ինչ եք անում։ Թե չէ ասում եք եկեղեցուն նորոգում գնում եք այնպիսի մարդկանց հետ հանդիպում, 7-րդ րոպեի վրա ավարտեք էլի։ Բազմաթիվ են։ Ինձ պետք չի կաթողիկոս, որ ենթարկվի ինձ պետք է կաթողիկոս, որ չի ենթարկվի օտարերկրյա հատուկ ծառայության ավագ լեյտենանտի եւ ամենօրյա ռեժիմով չզեկուցի օտարերկրյա հատուկ ծառայության լեյտենանտներին։ Ինձ բացարձակապես ես տենց նկրտումներ չունեմ։ Երկրորդը, ոչ Նավասարդ Քոչարյանը, ոչ որևէ այլ հոգևորական ինձ հաշվետվություն տալու կարիք չունի։ Բոլոր հոգևորականները պետք է թափանցիկ լինեն իրենց համայնքների առաջ, բոլորը առանց բացառության։ Ես ձեզ ուղիղ բան ասեմ։ Այսօր այն օրը վերնագիր կարդացի, որ ասում են ուզում է քանդի եկեղեցին։ Ես ձեզ պատասխանատու ասում եմ, որ հայաստանյան առաքելական եկեղեցին Կտրիչ Ներսիսյանի օրոք վերածվել ավերակների։ Ես այն օրը ուղիղ ասել եմ, ես գնում եմ համատարած մեր եկեղեցիներում երկչախումբ չկա։ Դա գիտեք ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ պատշաճ պատարակներ չեն մատուցվում։ Հասկանում եք, երկշախմբեր չկան ուղղակի, որովհետև իրանք չի հետաքրքրվում։ Ես գիտեք, ես ձեզ ասեմ այն օր ինչ եմ ասել եպիսկոպոսների հետ հանդիպմանը։ Ասել եմ, լսեք հարգելիներս, սրբազան հայրեր,
Ես ինձ հարց եմ տալիս, ասում եմ ես այնուամենայնիվ Կտրիչ Ներսյանի հետ շփվել եմ, էլի, ասենք ժամերով, օրերով, նույնիսկ եղել է Հայաստանից Միացյալ Նահանգներ են գնացենք Նաթիռում, ասենք այդ ինչքանը 12 ժամ կողք կողքի նստել եմ։ Ես ինքս ինձ հարց եմ տվել, ասել եմ ո՞նց կարա էլի, ո՞նց է սենց լնում, որ հոգևորականի հետ խոսած ժամերով, օրերով ու որևէ հոգևոր թեմա չարչարծվի։ Ինքը ոչ մի հոգևոր թեմայի չանդրադառնա։ Չանդրադառնա, այդտեղ փող կա, այդտեղ բետոն կա, այնտեղ պագրիշկա կա, այնտեղ յուղի լավ գործ կա, այնտեղ չգիտեմ ինչ գործ կա, այդ դա է կատաստրոֆան։ Դուք չեք առերեսվում են իրավիճակի մեջ, որ երբ որ նեղ վերնախավը միլիոնատերը, այսօր քահանաների մի զգալի մասը չքավորության եզրին է։ Դուք չեք առերեսվում են իրականության հետ, որ ծանոթով են քահանա նշանակում, այսպես ասած, թոթոլ տեղերում։ Իսկ նրանք ովքեր ինքնուրույնություն են հեռավոր տեղեր են ուղարկում, որտեղ մարդ ընդհանրապես չի գնում։ Հայաստանի եկեղեցիները վերայնացված ավերակների, պատշաճ ծառայություն չի մատուցվում։ Քահանաները ապրում են չքավորության եզրին։ Հոգևոր կյանքի լիակատար բացակայություն։ Հայաստանի այս առաքելական եկեղեցու դեմ գործում է Կտրիչ Ներսիսյանը եւ բոլոր իրենց պաշտպանողները, որովհետեւ իրենց համար եկեղեցին եղելա, կա եւ ուզում են մնա ընդամենը խարդավանքների գործիք։ Մենք դա թույլ չենք տալու։ Կտրիչ Ներսյանը պետքա հեռանա, ես այս ամբիոնից ասել եմ, տարբերակ չկա։ Մենք կգնանք ամենաանցնցում ճանապարհով, բայց պետքա գնա, տարբերակ չունի, պետքա գնա։ Ոչ մի ուրիշ տարբերակ։ Նույնիսկ ավակ եւ կրտսեր լեյտենանտները, կապիտանները, մայորները, օտարերկրահատուկ ծառայությունները, նույնիսկ գեներալներն ու գեներալ գնդապետները չեն փրկի։ Շնորհակալություն։